Ողջույն իմ շրացիելի հետևորդներ ջան, վաղուց էլ հավես վիդեոներ չենք նկարել ձեզ համար ու այսօր որոշել ենք երեխեքին տանել Citizen. Այո, վերջապես երկար ժամանակ ինչ մտածում էինք գնալ Citizen։ Չգիտեմ, ես չեմ վերցրել։ Ու գնում ենք, պատրաստվել ենք, հագնվել ենք, այսօր ես այն մուլտիկի հերոսու պես եմ հագնվել։ Սպասում ենք տաքսի, այն նոյե, իր պապայի հետ, ես Google-ը, ես Pison, այն էլ Անահիտը։ Կնկարենք ձեզ համար ամեն մանրամասն, ինչ որ կա Citizen-ում, որպեսզի տեսնեք ով որ այնտեղ չի եղել, մենք էլ չենք եղել, մեզ համար անակնկալ է լինելու էլի, ամեն ինչ է այնտեղ, անսովոր։ Բայց այն ինչ որ լսել եմ, այն ինչ որ տեսել եմ նկարներով, իրոք շատ հավես է երեխաների համար, վստահ եմ, որ երեխեքը ահագին ուրախանան, դե ինչ, գնացինք։ Լավ եղանակ արեմային։ Համար ոնց է։ Դա։ Տեսեք ինչքան սյուն է։ Այս սկզբի մասն եմ ուզում ձեզ ցույց տամ, ալեյա է, ասենց երկար։ Ալեյա։ Բանը ասենց ակ բաներով։ Այդ։ Մենք դեղել ասենք։ Դիմացնել ոնց որ խաղա հարաբարակա։ Հա։ Ինչ ա կանք։ Հա։ Ես ինձ դժվար ասենց մեծ են, մեծ տնկած լինեն, չէ՞ այդ։ Ծխել չի կարելի, տեսեք ներսում, որովհետև երեխեք են։ Բարև ձեզ։ Հիմա մի հատ տոմսեր գնենք ու անցնենք առաջ։ Այստեղ Իդրամը գործում, ինչը շատ ուրախալի է մեզ համար։ Հիմա մենք տոմսերը կգնենք, արժեքների մասին ինձ թվում է ավելի լավ է, ես որ իրաց ջետա կթողնեմ, դուք կհարցնեք արդեն։ Սյո, վերջ, հիմա անցանք առաջ, տեսեք, սկզբի հատվածը սենց, ես առաջին անգամ եմ ունեմ այստեղ պաստորեն։ Չէ, առաջին առաջնային համար է։ Մենք շտապեցինք առանց հանդերձարան գնալու։ Տեսեք, անմիջապես կողքը հանդերձարանն է, որտեղ այնպես վերնահագուստ է, էլի պետք է հանենք, որ հանգիստ ներսում քայլեն։ Մենք արդեն փոխվեցինք ու գնում ենք։ Նոյ Հովանիս եմ, 6 տարեկան։ Հիհի։ Մենք արդեն ներս եկանք ու այստեղ պարզվում է, որ կանոններ կա հետագայում, որպեսզի ժամանակը ավելի հետաքրքիր անցնի ու մաքսիմալ մեզ համար այս ամեն ինչը լինի ավելի հասկանալի, երեխեքն էլ մաքսիմալ ստանան այն ամեն ինչ, ինչ որ տալիս է Citizen-ը։ Այստեղ մի հատ շատ փուպուշ աղջիկ կա, ով կարճ կպատմի մեզ ինչ է սպասվում այստեղ։ Citizen-ում դուք լիքը մասնագիտությունների հետ եք ծանոթանալու ու բոլոր սենյակների վրա այսպիսի պատկեր է փակցված, մաման ու պապան ձեզ կօգնեն։ Այստեղ նշված է, թե որ մասնագիտությամբ հետ եք ծանոթանալու ու հնարավոր պարապմունքները, որ կարան այնտեղ լինեն։ Այս դեպքում օրինակ փրկարարներ, հրդեհի մարում, բարձրությունից փրկում, այստեղ նշված է, թե որ տարիքից սկսված այդ պարապմունքը լինում, կամ այնտեղ
փոխեք, որտեղ գրել կարթել պարտադիր է, էլի։ Այստեղ գրված է, թե քանի րոպե է տևելու պարտադիրը, ու ամենակարևորը, թե ինչքան եք աշխատելու կամ ծախսելու։ Եթե պլյուս է նշված, դուք զիդրամ եք աշխատելու։ Իսկ եթե մինուսը, դու պիտի քո գրպանիկից հանես զիդրամը 10 աշխատողին։ Սլակը ձեզ կօգնի հասկանալը, հիմա է պարապմունքը սկսվելու, եթե գրված է հիմա, իսկ եթե ժամ է նշված, սպասում եք ժամը լրանա, ու այդ դեպքում արդեն կարող եք հանգիստ մտնել։ Հիմա գնանք բանկ, որ ձեր զիդրամները ստանաք։ Երեխեքը գնացին բանկ, որպեսի փող ստանան բանկից։ Աշխատող գնացին փող ստանան, այնքան ուրախ են։ Չեմ կարա։ Որտե՞ղ եք ինչ ուրախ ես, բաթի։ Մենք որ փոքր էինք, սենց բաներ չկար, այդ։ Մեր ժամանակ սենց բաներ չլիներ, մի քիչ ուրախանայինք։ Սիրտ կարա սիրած ֆոտոներ անես, ես չեմ կարա էլի համե ֆոտո անեմ։ Վերջ է, թիք հելի կարամ նա մերը խեք միատ։ Հելի է։ Բաս տեսնեմ մեջ ինչ է։ Ահա, փողերա մեջ։ Համաս, բաս։ Ուրեմն առաջինը էր խեքը մտնում են բուկինիստ, որտեղ շատ հավես բան են ինչ-որ անելու, գիրք են պատրաստելու, բայց այդ ամեն ինչը արդեն ձեզ չենք կարող ցույց տալ, այ եթե դուք էլ ուզենաք, կգաք, դուք էլ կսարքեք այդ գրքից։ Հիմա Անահիտ ու Նոյը կգնան, իսկ մենք կշարունակենք մյուս տարածքները ձեզ ցույց տալ։ Այստեղ լիքը երեխեք կան, շատ-շատ։ Այստեղ գեղեցկության սիրահա, տեսեք ինչքան հավես է։ Սկսվելու է, տեսեք, 4:40-ը բացվելու, այստեղ հիմա փակում են։ Հաջորդը, այստեղ Mom's Little Bakery։ Օ, այստեղ խոհանոց է, հեսա այստեղ էլ կգամ, բարի ձեզ։ Ո, տեսեք, երեխեքը գնում են այստեղ պիցա պատրաստելու։ Այսօր պիցա եք պատրաստելու։ Պիցա եք պատրաստելու։ Հեսա նայենք վերջացնեն, իրանք է գան, ոնց էլ Անուշոտ է գալիս։ Մի խոսքով էստեղ պիցա են պատրաստում։ Այս հայփոստի մասնաճյուղնա։ Տեսեք, ծանոթացնում են առհասարակ, թե հայփոստը ինչ է իրենից ներկայացնում, ինչ պետք է անեն աշխատողները հայփոստի։ Մի խոսքով տեսեք, այսպես։ Երեխեք շատ ուրախ են, ասեմ, որ ահա որ մի հատ երեխա չտեսա, ով տխուր է կամ իր համար անհետաքրքիր է այստեղ ասում, որովհետև շատ հավես է։ Տեսեք, առհասարակ հայփոստ մտնում են ամենավերջում, շատ հետաքրքիր բան են այստեղ մտածել, որ բոլոր տեղերը մտնելուց հետո մտնում են այնտեղ ու նամակ են գրում, իրենց համար ամենալավ աշխատողին են նվիրում այդ նամակը, այսինքն որտեղը որ համարել են ամենահավեսն է անցել։ Ու այստեղ պարտավոր է, որ երեխան գրել կարդալ իմանա։ Կան տեղեր, որտեղ պետք է անպայման գրել կարդալ իմանա։ Հաջորդը, հաջորդ ամենը։ Դու գարաս։ Հավաց մեզ էլ է կարելի, դիտի ֆոնտալ են։ Հաջորդը, որ ամենահավեսնա ժողովուրդը փրկարարների ծառայությունն է։ Փրկարարների ծառայությունն է, տեսեք, այստեղ։ Ջամես։ Ջան, դու դի կան մի հատ քեզ ֆոտո անեմ այստեղ։ Ջան, լա ուրախանում։ Գտա՞ս քեզ մի ֆոտո անեմ։ Նայես քիշանոց է աղել։ Շատ հավես է։ Դու ի՞նչ ես անում։ Բա դուք գիտեք մենակ երեխեքն են ուրախանում այստեղ։ Դավայ, ուրի ռոկի։ Դա հավես է։ Այսի, այսաց մի հատ էլ դեմից։ Ջեփսատ շատ ավես է։ Տեսեք։ Տեսեք դեր։ Մի մասնակիցներն են ստեղ նստում։ Այստեղ հագուստներն է, գլխարկները, մի խոսքով շատ հավես է։ Չես մեծ բավականությունը վստանում, ուղղակի էս միտքը հիանալի է։
այստեղ ատամնա բուժարանը։ Տեսեք ատամիկները։ Հաջորդը 7 տարեկանից բարձր երեխաներին, ուղեկցողներին արգելվում է հերթ կանգնել։ Այստեղ լաբորատորիա է, նեոնատալ բաժանմունք երեխաների համար է, տեսեք, փոքրիկ բալիկներին պեդիատրներ, ապագա պեդիատրների համար է, էլի, մանկաբույժների, ինչ ավես է, սովորեցնում են ինչպես պամպերս հագնել, տակտիլները հագնել, հագուստներ տեսնում եք, ի խոսքով ավես է, հաջորդը, այստեղ բժշկական կենտրոնն է ուղակի, տեսեք սկիլետա, մարմնի մասերը, այդտեղ ամեն ինչ ինչ որ վերաբերվում է բժշկությանը, ծանոթացնում են երեխաներին, տեսեք ապարատ կա, ուզի, հայերեն չի դեմ ուզում, այստեղ Harry Potter-ի պլատֆորմն է, հա, այս ինչ է, այստեղ ոստիկանության բաժանմունքն է, տեսեք, այստեղ ոստիկանության բաժանմունքն է, տեսեք, հագնում են այդ հագուստները, գլխարկները, իսկ այստեղ ավտոկենտրոնը, բնականաբար արդեն հասկանալի է մեքենան, սովորեցնում ցույց են տալիս ինչ-ինչոց է, ոնց կարելի է այդ ամենը կազմակերպել, ժողովուրդ այնքան հիացած եմ, չեք կարող պատկերացնել։ Այստեղ երկրորդ հարգել կա։ Նոյիս ավելի հետաքրքիր բաներ կա։ Այստեղ պիցա են սարքում, նոյ գիտես։ Պիցա են սարքում։ Էն էս ուզում, արի։ Նայ։ Գնա նստի մեքենայի մեջ։ Նույն անկեղծ ասած ամենաշատը հետաքրքրեց այս մեքենան։ Քշը, չգիտեմ, այստեղ հիմա տեսնենք ով կա։ Բա ինչ կուզես, ասա։ Մենակ դու ես ուզում։ Նույն մենակ են բաժանումնա հետաքրքիր։ Կուզես բարձրանանք երկրորդ հարկ։ Հիմա բարձրանում ենք երկրորդ հարկ։ Տեսնենք թե վերև ինչ էր կա, այնտեղ ինչ-որ bloggers corner ա գրած, բլոգերների անկյուն, տեսնենք այդ ինչ է, այստեղ տեսեք երեխեքը պիցա են սարքում, նույնիսկ չուզեց։ Տեսնենք այստեղ ինչ էր կա, տեսեք bloggers corner, այստեղ բլոգերների անկյուն է, որտեղ պնս շտատիվները տարբեր, այսպես, հա, այս իմ տեղնա, այդ ջորդը, այստեղ մարի դպրոցա, Սոֆի Դևանի պարի դպրոցնա, հինգին աբացվում, այստեղ, տեսեք, ստեղ ռադյոյա, տեսեք, երեխեքը ռադյոյի դասեր են անցնում, ինչ ավեսը, ինչ ուրախ է երեխեքը, այստեղ դատարկա, այստեղ անցանա, չէ, այստեղ վերջը, ուզեք ենք սիրուն քաղաքը, ուշ բալիքներ են, այստեղ շոկոլադի գուրմե դուրմենա, երևի թե շոկոլադ են էլի պատրաստում, իրան մենակ բաժանմունք դուր եկավ, գիտես, մենակ բաժանմունք դուր եկավ, այստեղ գուրմե դուրմենա գիտեք արդեն, շոկոլադ են պատրաստում, այստեղ գեղարվեստի ակադեմիա, այստեղ Անահիտից դուր կգա, հիմա Անահիտից կբարձրանա վերև, նկարում են, տեսեք, Անահիտից հաստատ դուր կգա, ինչ ավես է, այստեղ Մեգա Թոյս, այս մի քիչ ավելի փոքր բալիկների համար է, տեսեք, այստեղ Սարանա դպրոցը, դպրոցը ներսի չի կարելի նկարել, չի կարելի, Ես հյութերի գործարանը, տեսեք ինչ հովեսը, հյութեր են պատրաստում, ովեսի շատ հովեսը, հյութ են պատրաստում, հյութերի գործարանը, դոբրի գործարանը, դոբրի հյութ են պատրաստում, ժորդ ենք անհետաքրի Անահիտից նայեք, Անահիտից իրա տարերքի մեջ է, մնումա հացկանակ նորս ոնց մի քիչ էլ ոգևորվի, որովհետև Նո այստեղ կեզ ամենաշատը որը դուր եկավ։ Բաժարնին։ Բաժարնին։ Չոմ ես տեստղ ես։ Գուրմե դուրմե է գնում, որպիսի պատրաստի շոկոլատ մեզ համար։
Ոչ ես ինչ բութուրա, պուպուշ, կուկլկայա, տեսեք, սյա, ներս էլ չեն գնա, ինքը գնակը պատրաստի շոկոլադը, մեզ էլ ծուցկը տա վերջում, տեսեք, ես չէ հասրեցի, կշում է, Հանույ, դե մենակ սրա համար այկ է ժողով որ տլուրջ եմ ասում։ Ես դեկ ես տեղ սվետավորնեն է։ Ես դեկ ինչ ալսա։ Մանրամասն ամեն տեղը մտնել ու զբաղվել, որովհետև իսկապես շատ հետաքրքիր է։ Երեխեքը մաքսիմալ բավականություն կարող են ստանալ իսկապես, որովհետև ամեն բան շատ-շատ հավես է երեխեքի համար արված։ Այն որ ուղիղ դեմ տրամադրությունը դազարա դառնում ուղակի, ինչ եկել ենք բարձր տրամադրություն ունենք։ Տեսեք, ներքևը ուտելու տեղ կա, եթե հանկարծ են բալիկները, հանգիստ կարող եք նաև ներքևը կանել, որպեսզի սնվեն։ Այստեղ այդ սոկա սարքում, տեսեք ինչ հետաքրքիրը, տեսեք, այդպես մեծ բավականություն ստացավ, նույնիսկ մի քիչ նեղվում է իր համար, ամենակարևորը մեքենան էր, ու էլ ոչ մի բան իրան չի հետաքրքրում, այդ ուրախացել է, որ փողերը մանրել են իրա։ Հա, փողերը մանրել են։ Հասարակ, երբ որ շատ մարդ է լինում, ցանկալի չի էլի, որ ծնողներն այսպես ոտատակ ընկնեն, այստեղ բոլորը շատ լավն են ու երեխեքի հետ շատ հավեսով աշխատում են, էլի, այնպես որ կարող եք գալ ուղղակի հանգիստ այնտեղ ներքևը նստել ու սպասել միջով ձեր բալիկները հավեսով կուրախանան։ Չնայած նրան, որ Նոյը ահա որ տենց իրան փակապահում է, այստեղ չգիտեմ ինչի, աղջիկներից մեկը կարողացավ համոզել իրեն, որ գնան ներքև։ Բա։ Ասես, սպասում եմ դիցան թխվի։ Ամեն գնով փորձում են այնպես անել, որ բալիկները մաքսիմալ հաճույք ստանան այստեղ իրանց ընթացքից, էլի։ Աղջիկ հրշեջներն են հիմա էլ։ Աղջիկ հրշեջներն էլ իրանց գործ են անում։ Օ՜, այստեղ տեսեք ինչ է։ Տեսեք, պապ կարողաներ Կինոյը։ Օ՜, լավ, դե չխանգարենք։ Այստեղ անգամ ձյաձը հավեսով մնաց, ասմա ես էլ եմ ես անելու։ Ես որոշեցի հրշեջի հագուստ հագնել, որպեսի կարողանամ մի հատ տիկտոկում հավես վիդեո նկարեմ։ Սիրունակ գլխարկս։ Իսկ իրականում ես մեկ անգամյա օգտագործման գլխարկներ են, որպեսի երբ որ հրշեջի գլխարկը դնես, մի խոսքով հիգենայի կանոնները պահպանված են, էլի, հասկացաք։ Տեսեք ինչ հավես։ Все, гоняйте видео.
Կակվամ, դավա, նոյս նայքլը, դեսեք, սյոր աղջ խանգարենք իրանք ուրախան մեն, էստեղ նկարում են, էրկում են, էստեղ շրջի մոտ վիդրո է միատ տիկտոքի նկարում են, ես շորը, էստեղ բալիկները բալիկների են կերակրում, ես չեմ նկարում, որովհետև միգուցե ծնողները դեմ լինեն, էլի, բայց մոտավոր հասկանալու հասկը։ Ֆիզիկ մոդուլ ինքը։ Իս աղջիկ ինքն լավն էր համոզեց, որ նոյը կարողանաց բախվի, որովհետև նոյը շատ էր փոնանում։ Անայդս ընդհանրապես տարերքի մեջ է, որ իրան ամեն ինչ այստեղ դուր գալիս։ Տեսեք, այստեղ հանգստի սենյակ կա ծնողների համար, այսինքն իհարկե ամեն բան մտածված է բալիկների համար, բայց դե մենք էլ մեր մորերը խնենք, այսպես ասած, դրա համար մեզ համար էլ հանգստի սենյակ նախատեսել, որ քանի որ լեմ ասում, աղջիկները, աշխատող աղջիկները շատ լավն են ու ցենց դրիվ նայում են երեխեքին, հետևում են, ծնողները հանգիստ իրենց կարող են վայելել, օրինակ այստեղ հանգստի սենյակում, այստեղ ինչ կա, PlayStation-ա, այս ինչ է, ինչի երեխաներ խաղալ, ծնողներ խաղալ։ Այ հիմա աշխատում է, հենց հիմա, այսինքն կարող են գան բարձրանալ խաղալ բոլոր։ Ահա։ Շո։ Այստեղ տեսեք սեղանի խաղեր են, ինչքան հավես է։ Ոնց ինչ հավես, այսինքն կարող եք ոչ միայն ամենափոքրից մինչև մեծ երեխաները, մինչև 99 տարեկան երեխաները կարող են այստեղ ուրախանալ։ Օրինակ ես մեծ բավականություն եմ ստանում։ Հիմա էլի կասեմ մեր ժամանակ, բայց մեր ժամանակ ցենց բաներ չի եղել։ Մենք շատ տխուր մանկություն ենք ունեցել ու իսկապես ես շատ ուրախ եմ, որ մեր բալիկները կարող են օգտվել նման բաներից ու իդեպ ես ասեմ բավականին մատչելի գներով, այսինքն այն ինչ որ էստեղ դրվում է երեխաներին, այն էմոցիաները ինչ որ ստանում են երեխեքը, այն վերաբերմունքը, այն ամեն ինչ ինչ որ ստանում են, դրա դիմաց իսկապես բավականին մատչելի է ամեն ինչ։ Ես շատ եմ ուրախ ես այստեղի համար, շատ էի լսել, երկար ժամանակ լսելի, ու անընդհատ չէր ստացվում գալ ու հիմա շատ ուրախ եմ, որ եկա ու ծանոթացա հենց ուրախ մարդկանց հետ։ Աղջիկներ բոլոր ժպտերես են։ Տեսեք, մենք հասանք այն պահին, որ այստեղ ծնունդ են նշում, հաստորեն դուք էլ կարող եք ձեր բալիկների ծնունդը այստեղ նշել։ Կարծում եմ, որ լավագույն տարբերակներից մեկը կլինի։ Շնորհակալ եմ, Ինչպես ինձ մինես հերոս ամեն ինչ։ Ձեր ժամանակ ավտորիտետը այս։ Շնորհ, հա, բո։ Շնորհ, հա, բո։ Լենցավես։ Անայդը դերիդա գործեն անում, սոկա պատրաստում, յութա պատրաստում։ Անայդ տարերքի մեջ է ժողովուրդ։ Էնքան ուրախ է իրան, չեք պատկերացնի։ Շոկոլադ պատրաստեց, հյութ պատրաստեց, գիրք պատրաստեց։ Այս ազգային պատկերասրահի տեղ Գեղարվեստական ակադեմիայի տեղն էլ իրան շատ ուր եկել, վստահ եմ, որ կգա այստեղ էլ։ Բաժում է։ Երեխայքի հետ հարցրեցին TikTok նկարել։ Նույն դուրս է եկել իր պապայից սոկա խմում, քուրիկի սարկած սոկա։ Մենք մեծ մարդիկ ենք, հոգնեցինք, մի քիչ նստենք, միշտ Անահիտը կգնա վերև, Գեղարվեստի սենյակը կմտնի, այնտեղ էլ կնկարի։ Ու ինձ թվում արդեն տեսեք, ոստիկանների հագուստ են հայտել ու պտտվում են քաղաքում։ Պուտյուրիկ ոստիկանին եք։ Նկարել նկարել եք, եկեք այս հատվածներն են նկարեմ։ Թե առաջին, թե երկրորդ հարկում մինական է կապեկարան եւ վերելակը, ինչը շատ զարմանալի է։ Կարոս, ինչը որ վերելակը նախատեսված է միայն սալակով անձանց համար։ Հասկացաք, այսինքն աշխատամություն ունեցող եւ սալակով մարդկանց համար։ Այդ շատ գովերիա։ Իսկ այստեղ երկու բյուջեր հրաշալի է, նկարել։ Վերելակից ենք օգտվում, բարձանում ենք մի հատ այդտեղ բանկա ձեզ ցույց տալու։ Հաստորեն ես ճիշտ եի ասում, որ այստեղ կարելի է ծնունդները նշել, այսինքն ավանդական ծնունդները փոխարինել այսպիսի հետաքրքիր ծնունդներով, համերեխեքը մեծ բավականություն կստանան, երբեք չեն մոռանա այդ ծնունդը, ես վստահեցնում եմ։ Այսինքն այս օրական խորոված փարթին կարելի է տեղափոխել այստեղ, համ գիտեք, համ ինչ որտեղ երեխեքը նաև կրթվում են, ցանոթանում են նոր մասնագիտությունների հետ, ու այս էմոցիաները աննկարագրելի են։ Հիմա ինձ տանում են մեծ սրահ, որտեղ նշվում են ծնունդներ։ Օ՜, տեսեք ինչքան հավես է։ Այստեղ իդեպ ոնց որ թե ծնունդ է նախատեսվում, հա՞։ Ծնունդ է նախատեսվում։ Տեսեք։
շատ հավես է։ Հավես ուղակի։ Ժությունը։ Այսեք, ընտեղ էլ, սենց գնում ես ու հանդերցրանն է, որ մենք եկանք, փոխվեցինք, հավանաբար հիշեցիք, չէ, այստեղ հանդերցրանն է, ահա, կերակրող մայրիկների համար, տեսեք ինչքան լավ է, այս շատ գովելի է, արդեն երկրորդ շատ գովելի փաստ, որ այստեղ կա, դեռ այստեղ էլ արդեն մեր հագուստն են ապեսակ, իսկ ընտեղ ինչ է, այն հատվածը, փոքրիկ սրահը, հա, ընտեղ DJ-ի չկա, կա, ահա, Մհմ, տեսեք, այստեղ մի քիչ ավելի փոքր սրահ, բնական է այստեղ DJ-ը կլինի ու այստեղ պարելու տեղը։ Ամեն ինչ նախատեսված է։ Մի խոսքով ժողովուրդ, այսօր դրամատրությունը լավ բարձրացավ, ուրախ աշատ ամեն բան։ Անուշի հոտը գալիս ամեն տեղից, այստեղ էլի պետք արել է։ Տեսեք, էս էլ բալիկների համար։ Սոնի սրահն է։ Ա, լիսերը ինչքան հետաքրքիր կլինի։ Հավես է, ուղղակի շատ հավես է։ Այստեղ էլի սրահ կա փաստորեն։ Ահա։ Շատ սենց տաքստոսներով ամեն բան։ Հավես է, բայց։ Ոխ, էսի ամենահավեսն է։ Օ, ես ինչ հավեսն է սրահը։ Այստեղ գիտեք հանդիպումներ կարելի է կազմակերպել, օրինակ, չգիտեմ, եթե բլոգերները ցանկանան ինչ-որ լանչեր կազմակերպել կամ այնպես հանդիպումներ իրանց հետևորդների հետ, հիանալի հատված է, տեսեք։ Շատ սենց ատմոսֆերիկ է այստեղ, դից մի քիչ սենց պարային վիճակ չի էլի, ատմոսֆերը կա ավելի հավես է, այստեղ հյուրասիրություն կարելի է լինի անկյունում, մի խոսքով շատ շատ հավես է, շատ։ Այստեղ էլ կարող եք իհարկե DJ-ի բերել, այդ ուղղակի ես իմ զգացմունքներն եմ էլի ձեզ փոխանցում, թե ես ինչ այստեղ ոնց եմ տեսնում, բայց այստեղ էլ կարելի է DJ-ի բերել եւ ուրախանալ, պարել, ծնունդ նշել, մանկական, շատ հավես է ամեն բան իրականում։ Բա, happy birthday։ Այս էլ սրահների մասին։ Այնպես որ մտածեք ծնունդների համար, իսկ եթե ունեք ցանկանում եք օրինակ ձեր բալիկի ծնունդը այստեղ նշել, միանշանակ գրում եք Citizen Team-ին, ես կթողնեմ տակը իրենց տվյալները, որպեսզի կարողանաք կապվել իրաց հետ, արդեն գնային առումով իրենց իջ ճշտեք, որովհետև ես տեղյակ չեմ։ Շարունակում ենք այստեղ Անահիտից գնացել եք Եղաբեստի ակադեմիա, որտեղ չգիտեմ ինչ են անում, հավանաբար կամ նկարվում են կամ դա արդեն չեմ կարող էլի ասել, որովհետև ծնունդներին ներս չի կարելի։ Այստեղ երեխաները շոկոլադ են պատրաստում, ահա, նկարում են, այստեղ ուրիշ բալիկա է կերպու պուշինց գրկել, բա, բա, տեսեք ինձ լավն է։ Գիտեք երեխեքը ինձ ինչ են շատ սիրում, որովհետև ես բարի եմ, իսկ երեխեքը բարի մարդկանց մի անգամից զգում են, ջան, ես էլ իրանց եմ սիրում։ Ա, իրա ծնունդն է այսօր, իմինջալոց, գրեք շնորհավորանք ես պուպուշ բալիկի ծնունդի։ Շնորհավոր։ Ես էլ հայելու մեր ընկերներն այո։ Ապրի դու։ Իրանք մեր դասանից են։ Օրո։ Մենք մեր դասանից են։ Ապրես դու։ Ես էլ։ Այստեղ ոստիկաններն են, մենք պետք է խելոք պահենք։ Սա։ Դիաժը նույն տարելա ավտո ավտոյտեղը որ Ну я капчум ոնց որ։ Բացվեց նոյը։ Եսեք այստեղ մի անկյուն ընդամենը չեմ նկարել, աչքիցս վրիպելել, Այվազյան and Partners Business Consulting տեղն է, որտեղ երեխաներին սովորեցնում են ինչպես ճիշտ բարվել իրենց գումարի հետ։ Հիանալի մտահղացում է ամեն ինչը, որովհետև այո, շատ ճիշտ է, որ երեխաները փոքր հասակից հասկանան, թե ինչպես պետք է կառավարել գումարը։ Բա։ Ազրես Ամենաշատը ես պրոֆեսոր։ Ինչա՞ է։ Չի թողնա ստագիլես մեր տղեն։ Ուֆ։ Իդեպ ասեմ, որ դպրոցների համար հատուկ գնացուցակ, այսինքն եթե որոշեք դպրոցում ձեր բալիկների հետ գալ այստեղ, հատուկ գնացուցակ աշխատում, այնպես որ հարմարացված է ամեն ինչի համար։ Նոյ փող աշխատեց։ Ակ փոխեց ու փող աշխատեց։ Բա։ Ըստ իս, Անահիտը ընդհանրապես չի ուզում տուն գնա։
Անայտես տեսեք ինչ սիրուն է նկարել։ Ասում են շուրտ է գտի, որ թող աշխատեմ, մամ։ Տեսեք, մենք էլի ենք սենյակ բաց թողել, այստեղ դեռևս շուտով դեռ չկա, իսկ այստեղ բարի գործերի կենտրոնն է, այսինքն բարի գործական սենյակ է։ Հիանալ է, որ ասում էի, երեխաները նաև կարող են կրթվել այստեղ, այ իստում է սա հրաշքը ուղակի են, տեսեք ենտեղ լեզուն է, սուրդու, մի խոսքով հրաշքը ուղակի ժողովուրդի։ Այնպես ստացվեց, որ մենք այստեղ շատ հավես ֆոտոսեսիայի ենք մասնակցելու, այդ դրա մասին հետո կիմանաք։ Սյո, մենք գնացինք ֆոտոսեսիայի, կհանդիպենք վերջում։ Ես հետ խոսում եմ Աննան ավտորադիոյից։ Քաղաքում լուր է տարածվել, որ այսօր կոտնումն է։ Շնորհավորում ենք քեզ և ցանկանում, որ քո ժպիտը միշտ փայլի արևի նման, իսկ աչքերը ճողան լույսի նման, և դու միշտ լինես ուրախ և անհոգ։ Դե հիմա և ժպտա, իսկ ավտորադիոյի եթերում ձեզ հետ էլ Աննան, այս անգամ Եվա, հատուկ քեզ համար։ Հայցելա ուսումնասիրումա մարդու որգան համակարգը, իրան շատ հետաքրքիրա, ինքնույն նո է նոր բացվեց անկեղծ ասեց։ Լենդերը պտի ուսումնասիրեի, ոչ թե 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 Հայ պոստի աշխատակիցներ։ Չներ չվիթը։ Ապայի պատես։ Եչվեր կանտնեք։ Հասկանտնեց։ Գնա, գնա, տես ինչ ես անում։ Տեսեք, կոստատարները եսի մինչ են անում, միասին գնում են երևի։ Ահ, խախում են։ Հիկի տրամադությունը բարձր տրամադությունը ապահոված է, իսկապես հիանալի աշխատակազմ է այստեղ։ Ան այդս չգիտեմ ինչ էր անում, ան ինչ է իր անում։ Խաղամ էր հետ, հետո դա ծխի։ Գնա խաղա, դավայ, գնա, դե գնա կիմանը։ Дядя, дядя, вроде бы ուրախա дядя, բայց вроде бы չեմ հասկանում։ Անա այդ միացավ խաղին, հետա քրքիր խաղ եմ ինչ-որ խաղում, չեմ հասկանում ինչա։ Ժողովուրդ ջան, իրականում էլի կարա ենք մնենք, որովհետև լիքը զբաղվելու տեղ կա, ու լիքը մարդ կա, ու ես գոռում եմ, լիքը զբաղվելու տեղ կա, բայց ժամանակն է, որ գնալու, ինչ է, ուսումնասիրող պետքա հետ տաս։ Երեխեքը գնում են, որպեսզի բանկից քարտ ստանան, որ այստեղ են եղել ընդհանրապես, մի խոսքով այդ են ցավես բաներ, այդ հետո ցույց կտան։ Տեսեք, վերադարձնում են, որպեսի իրանց քարտ տան, որ իրանք այստեղ եղել են, աշխատել են։ Պատկերացնենք ինչ հավես դրամատրություն են ապահովում երեխեքի համար։ Լավ մենք։
բան ժողովուրդ ջան, հիմա տեսնենք։ Մենք պետք է բարձրանանք հիմա վերև։ Գնացեք։ Հիմա գնում ենք Հանդերձարան ու փոխենք, նրանք դուրս կան արդեն։ Այգին լավ ժամանակ անցկացրեցինք։ Չո գնում ենք տուն։ Այսքան բան։ Տեսցուն։ Գնացինք տուն, մեծ բավականություն ստացանք, շատ հավես էր ամեն բան։ Այնտեղ շատ համեղ խոհանոց կար, նաև ուղղակի մենք ժամանակ չունենք խոհանոցից օգտվելու, որովհետև տունը մարդը մեզ սպասում, բայց առաջարկեցին, որ այնտեղ էլ նստենք, որոշեցինք շուտ դուրս գալ, երեխեք արդեն ամեն ինչ խաղացին, ինչ հնարավոր է, ասել դիմացի մեծ բակնա։ Այնպես որ ես շատ ուրախաց եմ, իսկ ես իրանցից շատ եմ ուրախացել, որովհետև որ էլ եմ ասում, մեր ժամանակ այսպես բաներ չի եղել, մենք շատ խելոք մանկություն ենք ունեցել շատ ամեն ինչից կարոտ մնացած ֆուտբոլի ակադեմիա։ Բա սենց բաներ։ Հա, հլի գրեք տեսնեմ դուք եղել եք Citizen-ում, արդյոք հավանել եք Citizen-ը։ Կարծում եմ, որ հավանած կլինեք, չեմ կարծում, որ գլի մեկով ու դուր չի գա։ Ժամանցի է տարբերակը, էլի։ Իսկ գիշերը պատկերացրեք, թե ինչքան գեղեցիկ է լինելու այս լույսերը, այստեղ կարելի է վիդեոներ նկարել, մի խոսքա։ Ավելի տաք ժամանակ ես հիմա դրսում եմ ինչ որ հետաքրքիր բան կլինի նախատեսած։ Ամառը կլինի էլի գանք։ Իհարկե։ Էլի կգանք։ Նկարդ վերցրեցի փիսոս։ Ես ծնունդի սորը կարան։ Կարող պապատ բայ դեր առաջարկում ասում եմ ես տարի ծնունդը ցենստը։ Համ նույնն է կարան քոնն է կարան։ Մեկը կապչուն։ Անա այդ քես դուր եկավ էստեղ։ Ինչքան կգնա դա 10-ից 10 բալայինով։ 10։ Նույն ջան քես դուր եկավ։ Հատկապես ո՞ր մասը քես դուր եկավ փլասը։ Ավտոն։ Ավտոն ու մեկ էլ որ ակեր փոխում լսի։ Վերջ գնում ենք տուն։ Մեքենան կաչեցինք։ Դե մեկ մեքենայով չենք եկել։ Ասեմ, որ ավելի շատ բավականություն ենք ստացանք, եզա հասնեմ տուն ու ավելի մանրամասն կպատմեմ։ Ահա եւ վերջ, հասանք տուն։ Ուզում եմ ասել, որ շատ տպավորված եմ, որպես ծնող միանշանակ խորհուրդ կտամ, որ բոլորը իրանց բալիկներին տանեն ու բոլոր բալիկները կարողանան առհասարակ մի օր անցկացնել Citizen-ում, որովհետև իսկապես ամեն ինչ շատ հավես էր, երեխեքը մեծ տպավորություններով են եկել տուն, ես նույնպես ու երազեի, որ իմ ժամանակներում մի սենց տեղ լիներ, որպեսի հավես ժամանակ անցկացնեի։ Մի խոսքով ժողովուրդ ջան, սպասում եմ ձեր նամակներին, արդյոք եղել եք Citizen-ում թե ոչ, ձեր տպավորությունների մասին, ու եթե չեք եղել, ինչ տպավորություն ձեզ մոտ առաջացավ, արդյոք կցանկանայիք այնտեղ գնալ, ընտիրեր ուղղակի։ Ես որպես մամա ասում եմ գոտնի ամեն ինչ, թույնա ամեն ինչ, վաղուց ուզում էինք գնանք ու շատ ուրախ եմ, որ գնացինք։ Այսքան բան հուսով եմ հավանեցիք, շնորհակալ եք նաև մասնակցելուց, որովհետև հրաշք էին երեխեքը ուղղակի, բոլոր ժպտեր էս, որ տրամադրությունը բարձրանում էր մարդու։ Այսքան բան, ապրեք, որ նայեցիք մինչև վերջ, կհանդիպենք։